Այս անգամ կառավարության դիմաց եք, վերսկսում եք ձեր շարժումը, այսպես ասած, ու վերսկսում եք անվանել ձեր շարժումը ու ստորագրություններով եք այս անգամ եկել։ Այդ ստորագրությունները ձեր կարծիքով ինչ են փոխելու ու ինչ որ նպատակի, օրինակ, ինչ որ ցանկացած մի գործողություն փոխելու է։ Թող իմանան վերևն իրանց տա կաբինետները, որ ժողովուրդը դժգոհ է։ Եթե այստեղ քիչ մարդ է, չի նշանակում, իսկ ստորագրությունները շատ-շատ են։ Մարդիկ համաձայն չեն, իրանց հարկային կոդը բան է։ Կփոխվի։ Եթե դուխից չընկնեն ժողովուրդը ու պայքարեն։ Ոնց որ Նիկոլ Փաշինյանը ոնց էր ասում, դուխով պայքարեց, իշխանափոխություն եղավ եւ այլն։ Նույն ժողովուրդն է, հիմա ժողովուրդը դեմ է այդ օրենքին։ Դի պայքարեն։ Լավ կլինի։ Մենակ դուխով, թե օրինակ ինքը ուրիշ միջոցների էր դիմում, փողոց էր փակում։ Մենք չենք կարող ուրիշ միջոցներ դիմենք, որովհետեւ տենց էլ խառն է դրությունը, հենց իրանց վիճակը էս այնտեղ միտինգ ա, այնտեղ միտինգ ա, մերը հիմնական էս տնտեսական բանն է ելել։ Կարող է վերջում ոբշի բոլորը միանան մի հատ բանի արդեն, որ տենան արդեն կատաստրոֆիկ վիճակ ա։ Մի բան կլինի էլի երևի։ Հա։ Ցուցարարները իրար միանան տնտեսական խնդիրներով։ Տնտեսական էսի կարևոր է, էսի մարդիկ ընտանիք են պահում, բան դու եկել ես ասում ես չպետք է աշխատեք, փոքր բիզնեսը պիտի փակվի։ Տենց է նշանակում։ Ասում ես ստվերից ենք ուզում դուրս գալ, ուզում ենք խոշորներին։ Ոչ մի ստվեր էլ չկա, ստվերից դուրս են եկել, խոշորները գիտեն ով է ինչ ներկրում, սա այնտեղ սահմանի վրա լրիվ մուծում են, գրանցում է, բան, այդ մարդիկ էլ բերում են, ներսի շուկայում էլ մարդիկ գնում առնում են իրանից, էժանում են, քիչ թանկ վաճառում են, դրա համար հարկ են մուծում։ Ինչքան ժամանակ է արդեն կառավարության դիմաց եք գալիս, հունվարից հետո, գրեթե 5 ամիս է փոփոխություն չկա, 4 ամիս։ Փոփոխություններ եղավ, օրինակ մեր շուկայում ապրիլի 1-ից կասվիներն էին ուզում ստիպեն 80 հազարով կասվի, այն դեպքում որ մեր կասվիները նույն գործողությունը անում է, քարտով ստանում են գումարը եւ այլն։ Ելանք ոչ ոք ասենք չենք մուծում, չենք բան անում, հետաձգեցին մի տարով։ Նշանակում է ինչ որ փոփոխություն։ Եկել են ձեր ժուրնալիստները, բոլոր եկել նկարել են շուկայում, որ անհնարին է այդ ապրանքը գույքագրել։ Հին ապրանքներ է, հին։ Քրչի բազարի ապրանք ինչ ժանգոտ պռուժիներ կա ծախող, մարդն դրանից է փողառնում։ Այդ ինչ է, ոնց կարան գույքագրեն։ Ու այդքան ժամանակ մի հատ մեկը չեկավ, հարկայինից կամ ֆինանսների նախարարությունից կամ Նիկոլ Փաշինյան մեկին չղրկեց գար։ Արա մի հատ գնացեք, ասեք, այդ շուկան ոնց են գոյատևում, այդ ինչ ապրանք են ծախում։ Գան նային, որ պետք չի արվել, դրել ես օրենքը մի անգամից հանում ես բոլորի համար, ոնց որ մարդ կա շրջանա, օրինակ ես թոշակառու եմ, ես հունվարից հետո շատ վատ է վիճակը, առևտուր չկա, սա հանրապետություն, ասենք, դա եղել է, տեղի փողը չենք անում, բայց թոշակը ստանում տալիս ենք մի ձևի բան, միշտ մտածում ենք կլավանա։ Դե եթե չլավացավ, եթե ես հետ չկանես, դե փակ ենք ստիպված։ Մարդիկ կան ձեր ծանոթներից, գործընկեր։ Մեր շուկայից երկու հոգի, երեք հոգի արդեն հելել են, ու խոսակցություններ կա, որ սենց գնաց, երևի շատերը կփակվեն էլի, փոքր բիզնեսմենները։ Իսկ նորմալ երկիր լինել, փոքրի վրից, տեմ եթե թոշակառու է, վրից հարկերը հանեին, թող շնչեր այդ մարդը։ Թոշակառուն այսօր ամենաանպաշտպան վիճակում է։ Գնում եմ մի հատ բժշկի, չեն նայում թոշակառու է, բան, մարդը սա կյանքը աշխատել է, այսօր էլ եկել է, որ թոշակը լավ լիներ, կաշխատեր, կմնար, կնստեր տունը, կհանգստանար, ոնց որ նորմալ երկրներում ոնց է։ Գնում են տարին մի անգամ էլ ման ենք ասում։ Դրել են աշխատում, հələ փոխանակ բան անեք, դրեք դրան էլի խեղդում։ Գևորգ Պապյանի հետ հանդիպմանը դուք ներկա էիք, հանդիպումից դուրս եկաք զրոյական Ոչ մի լավ բանը չէ, իրանք ընդհանուր ասում են լրիվ լավ է, դուք ճիշտ եք, դուք ճիշտ եք, բայց մենք այս հարցը չենք կարող, այս հարցը մի հոգի կարող, Նիկոլ Փաշինյանը։ Իրանք ոչ ոք էլ հարց լուծող չեն, ոչ հարկայինի պետը, ոչ դեպուտատները։ Ես ուղղակի այն անգամ ընդդիմադիր դեպուտատ Գառնիկ Դանիելյանը ստեղ էր։ Արա ասում եմ, այդ օրենքը, պարոն Դանիելյան, որ ընդունեցին, ես չեմ էլ տեղյակ եղել, խոսակցություններից եմ լսել։ Բան մի հատ մեր այնտեղ չգնաց, քննարկումներ, բաներ, թողեք դե, երևի այնտեղ չեն էլ եղել, այնտեղ զալում չեն եղել։ Դրին անցկացրեցին միանգամից։ Իսկ ընդդիմադիրներից էլ եք ուզում կարծիքներ լսել կամ իրենց հետ էլ քննարկումներ։ Ուզում եմ իմանամ, ինչի տենց հասցրին, որ միանգամից այս օրենքը անցկացրին։ Եթե նշանակում անդիմություն չունենք։ Ժողովրդի մեջ զատի խոսակցություն ունենք, սաղ իրար հետ են, էլի։ Ու արդեն ոնց որ ուզում եմ հավատամ, էլի։ Ուզում եք հավատաք, որ իրար հետ են գործում։ Հա, տենց է, էլի։ Հուսով լինենք, որ լավ կլինի, պիտի դուխից չընկնել, էլի։ Նիկոլը մեզ սովորցրեց դուխով, դուխով, մենք մեր դուխը որ տեղն ենք պահում։ Պիտի որ լավ լինի։ Իսկ օրինակ պատրաստ եք փողոց դուրս գալ այս խնդրի համար ավելի մեծամասշտաբ իրեն Նիկոլ Փաշինյանին հեռացնելու համար։ Տեղը ասում եմ, տղերք ջան, ես իմ համար չի, մեր բոլորինս է։ Հիմա այս օրենքը եթե անցավ, վաղը հարկայինը մտնելու հաթաթ, օրական մեկի ձենը լսելու եմ, որ շտրաֆ արեցին։ Դուք համաձայն ասում, հելեք եկեք ստեղ որ շատ մարդ լինի։ Որ Նիկոլ Փաշինյան տենա, որ այսքան մարդը չեն, որ դժգոհ են, շատ-շատ են։ Հիմա այս ստորագրահավաքը հենց Բա ինչու չեն գալիս։ Ասում են, ոչ մի բան էլ չի փոխվի, այս կառավարության վրա հույս չեն դրել, ասում են, հարց լուծող չեն։